Այսօր կայացած խորհրդարանի լիագումար նիստում Արցախի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Արթուր Թովմասյանը հանդես է եկել ելույթով, դատապարտել Ադրբեջանի իշխանություններին հերթական սադրանքի համար, որի հետևանքով հայկական կողմն ունի 4 զոհ։ Ներկաները 1 րոպե լռությամբ հարգել են երկրի սահմանները պաշտպանելու ժամանակ իրենց կյանքը զոհած հայրենիքի հիշատակը։ Ազգային ժողովի նախագահն իր ելույթում ասել է, որ Ադրբեջանը ոչ միայն կանխամտածված սովամահ է անում Արցախի բնակչության, այլև նրան հասցրել է բնաջնջման եզրին։ Նա նաև ընդգծել է, որ Արցախը երբեք չի եղել և չի լինելու Ադրբեջանի կազմում, իսկ դրա շուրջ ցանկացած քննարկում անընդունելի է Արցախի ժողովրդի համար։ Դա մեր կարմիր գիզն է, որը ոչ ոք իրավունք չունի խախտելու։ ԵԱԿ համանախագահները և այդ երկրների առաջնորդները պետք է հասկանան, որ մեր երկրի բռնակցումը Ադրբեջանին կբերի Արցախի հայաթափմանն ու ոչնչացմանը։ Մենք չենք կարող փոխել աշխարհի կարգը։ Փոքրիկ Արցախը իրենից վտանգ չի ներկայացնում, բայց վտանգված է մեր ժողովրդի անվտանգ ու լիարժեք ապրելու իրավունք։ Այնուհետև խորհրդարանականներն անցել են օրակարգային հարցերի քննարկմանը։ Վերջնական քվեարկությամբ պատգամավորները միաձայն ընդունել են Արցախի Հանրապետության Սահմանադրության փոփոխության մասին օրենքի նախագիծը։ Արցախի Հանրապետության նախագահի աշխատակազմի ղեկավարի առաջին տեղակալ Ժիրայր Միրզոյանի ներկայացրած ազգային ժողովի կանոնակարգ օրենքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը պայմանավորված է Սահմանադրության փոփոխության արդյունքում նոր իրավակարգավորման կիրառման ընթացակարգը սահմանելու անհրաժեշտությամբ։ Օրենքի նախագծով առաջարկվում է ռազմական դրության ժամանակ նախագահի պաշտոնը թափուր մնալու դեպքում ազգային ժողովի կողմից նախագահի ընտրության կազմակերպման և անցկացման իրավակարգավորումները։ Նախատեսվում է, մինչև գործող Հանրապետության նախագահի լիազորությունների ավարտը, Հանրապետության նախագահի պաշտոնը թափուր մնալու դեպքում ոչ շուտ քան 7, ոչ ուշ քան 10 օր հետո ազգային ժողովը խմբակցությունների առաջարկությամբ ընտրել Հանրապետության նախագահ, որը պետք է պաշտոնավարի մինչև գործող Հանրապետության նախագահի լիազորությունների ժամկետի ավարտը։ Մյուս փոփոխությունը վերաբերում էր Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում հաշմանդամների սոցիալական պաշտպանության մասին օրենքում փոփոխությանը, և այն պայմանավորված է հաշմանդամության պատճառական կապերի հստակեցման անհրաժեշտությամբ։ Սոցիալական զարգացման և միգրացիայի նախարար Վահրամ Արաքելյանը հանդես է եկել ևս 1 օրենսդրական նախաձեռնությամբ։ Առաջարկությունը վերաբերում է զբաղվածության մասին օրենքում նախատեսվող փոփոխությանը։ Նպատակն է պատերազմական գործողությունների հետևանքով ճշնամու վերահսկողության տակ անցած բնակավայրերի բնակիչներին ընդգրկել զբաղվածության պետական երկու ծրագրում։ Առաջին դա աշխատավարձի փոխհատուցման ծրագիրն է, իսկ երկրորդը դա միանվագ փոխհատուցումների ծրագիրն է, որը պայմանավորված է անմրցունակ անձի աշխատատեղի հարմարեցման և նրա ունակությունների զարգացման համար։ Արդարադատության նախարար Սրփուհի Արզումանյանը խորհրդարանի քննարկման է ներկայացրել օրինագծերի փաթեթի տեսքով թվով 6 օրենքներում կատարվող լրացում փոփոխությունները։ Ըստ նրա, հիմնական վերանայումները վերաբերում են հիմնադրամների գործունեությանը։ Հաշվետվողականության համակարգի ապահովման հարցում լիազոր մարմնի հստակեցման անհրաժեշտություն կա, ասել է նախարարը, և որպես լուծում առաջարկել է արդարադատության նախարարության փոխարեն դիտարկել հարկային մարմինը։ Այսինքն, հիմնադրամների կողմից գործադիրին հաշվետու լինելու սկզբունքը պահպանվում է։ Պարզապես, վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի կարգավորումների հաշվառմամբ նրանց գործունեությունը այդ թվում վարչական պատասխանատվության տիրույթում վերահսկելու ավելի գործուն մեխանիզմ է առաջարկվում։ Քրեական օրենսգրքում փոփոխություն կատարելու մասին օրինագծի մշակման պատճառը, ըստ Սրփուհի Արզումանյանի, օրինական ուժի մեջ մտած դատական ակտը անձի կողմից չկատարելու դեպքում նրան պատասխանատվության ենթարկելու իրավական մեխանիզմի բացակայությունն է և այդ բացը լրացնելու անհրաժեշտությունը։ Հարկերի մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին և դրան հարակից ևս 7 օրենքների նախագծերի փաթեթը ներկայացրել է Պետական Եկամուտների Կոմիտեի նախագահ Դավիթ Պողոսյանը։ Նրա խոսքով, փաթեթի ընդունումը պետական բյուջեի վրա ազդեցություն չի ունենալու։ Խորհրդարան ընդունել է օրակարգային հարցերը, նիստն ավարտվել է պատգամավորական հայտարարությամբ։ Գոառ Ռուստամյան, Օր Լրատվական։